Դատարանների ծանրաբեռնվածությունը նվազեցնելու համար կառավարությունն առաջարկում է Երևանի վարչական շրջանների բոլոր դատարանները միավորել եւ ստեղծել մեկ ընդհանուր իրավասության դատարան։ Համակարգչային ծրագիրը դատավորների միջև հավասարաչափ կբաշխի դատական գործերը, որի արդյունքում չեն լինի ղեր ծանրաբեռնված եւ թեր ծանրաբեռնված դատավորներ։ Մենք արդեն ունենանք մեկ դատարանի նախագահ, այլ ոչ մի շարք վարչական շրջանների նախագահներ, գործերի բաշխվածությունը ամբողջությամբ կտարածվի Երևան քաղաքում բոլոր դատավորների միջև, այսինքն հավասարակշռված բաշխում կլինի։ Օրինագիծը նախատեսում է, որ վարչական շրջանի դատարանները կդառնան նստավայրեր, օրինակ, եթե դիմումը լինի կենտրոն վարչական շրջանից, պարտադիր չէ, որ գործը քննի հենց կենտրոնի դատարանը։ Գործը կգնա այն դատավորի մոտ, որն ավելի քիչ դատական գործեր ունի տվյալ պահին։ Հանրապետական Գևոր Կոստանդյանը կարծում է, որ այս օրինագիծը լրացուցիչ խնդիրներ առաջացնի քաղաքացիների համար։ Արդյոք դա չի նշանակում, որ դատավարության մասնակիցները կարող է լինել 30-40 ՎԿ, տուժողներ եւ այլն, որոնք նոր-նորքի բնակիչ են, այդ գործի դատաքննությանը մասնակցելու համար պետք է չգնան անընդհատ հասնեն աչապնյակ։ Արտադատության փոխնախարարը համարում է, որ ավելի լավ է քաղաքացին նորքից աջապնյակ հասնի, քան տարիներով ձգձգվի իր գործը։ Գերծանրաբեռնվածությունից խուսափելու մյուս տարբերակն այն է, որ 3 անգամ ավելացնեն դատավորների քանակը, սակայն այդքան փող չկա։ Ֆինանսական միջոցներ կլինեն, բնականաբար դատավորների թվի ավելացումը միշտ է մեզ համար եղել է ցանկալի, ուղղակի հնարավորությունները չի ներում դա։ Քաղաքացիական դատավարության օրենսգրքում նոր գլուխ է ավելացել, որը կոչվելու է պարզեցված վարույթներ։ Սա հնարավորություն կտա մինչև 2 միլիոն դրամի բռնագանձման գործերը քննել մինչև 2 ամսվա ընթացքում։ ՓՄԶ-ի համար սա շատ օգտակար մեխանիզմ կարող է լինել, որտեղ խոսքը վերաբերում է մինչև 2 միլիոն գումարի բռնագանձման պահանջներին։ Նման պահանջները դատարանը պետք է քննի հայցը վարույթ ընդունելուց հետո, մոտավորապես այս կարգավորները հաշվի առնելով 2 ամսվա ընթացքում։ Արթուր Հովանեսյանը ներկայացրեց մեկ այլ օրինագիծ, որով կարելի է դատարան դիմել էլեկտրոնային եղանակով։ Դրա համար անհրաժեշտ է հայտ լրացնել, փաստաթղթերը սկանավորել եւ կցել, էլեկտրոնային ստորագրություն դնել եւ ուղարկել դատարան։ Եթե դատարանը անհրաժեշտ համարի, քաղաքացին կներկայացնի փաստաթղթի բնօրինակը։ Թղթային փաստաթղթեր մենք շատ քիչ ենք ունենալու, դա լինի լիազորագիր, լինի վճիռ, լինի, չգիտեմ, ծանուցում եւ այլն, եւ մենք այդ ուղությամբ ենք շարունակում գնալ։ Եվ պետք է նաեւ օրենսդրությունը ըստեյության նպաստի, որպեսզի հնարավորինս դրանք դուրս գան։ Մենք նախատեսում ենք փոփոխությունները նաեւ քրեական դատավարության օրենսգրքում, որով անձը հնարավորություն է ստանում վիճարկել ձերբակալման որոշումները, այսինքն ձերբակալվելուց հետո անձը կարող է 60 ժամվա ընթացքում ներկայացնել ձերբակալման դեմ բողոք, որը դատարանը պետք է քննի 5 օրում։ Եթե խնդիր կա անձի կյանքի եւ առողջությանը վտանգ է սպառնում ձերբակալման վայրում մնալը, ապա դատարանը նշված հարցը պետք է քննի անհապաղ։ Գևոր Կոստանյանը նկատել էր, որ օրինագծում նախատեսված չէ փոխհատուցում այն անձի համար, որին ապօրինի են ձերբակալել։ Ցանկացած անձ, ով ապօրինի ձերբակալվեց, փոխհատուցման իրավունք ունի եւ պետությունը պարտավոր է փոխհատուցել։ Այս հարցն էլ այս նախագծով պետք է կարգավորվի։ Գևոր Կոստանյանը կարծում է, որ այս օրինագծում կան լուրջ խնդիրներ եւ դրույթներ, որոնց առկայությունը կարող է վտանգի տակ դնել կոնվենցիոն պարտավորությունները։ Արտահերտ նիստը կշարունակվի նաեւ չորեքշաբթի։ Զորափարյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։